քաղաքում չեմպիոն էր։ Հավերժ չեմպիոն էր բոլոր բնակավարներում։ Այսպես են նկարագրում 44-օրյա պատերազմում անմահացած Մելքոն Հովանիսյանին, որը չնայած ապրած քիչ տարիներին, հաստրել էր ունենալ բազում հաջողություններ սեղանի թենիսի մրցաշարերում։ Մելքոն Հովանիսյանը Հայաստանի բացառիկ տաղանդներից մեկն էր, որ 17 տարեկանում փող չեմպիոն դարավ Հայաստանի մեծահասակների, միջազգային մրցաշարերի հաղթող էր դարձել, Եվրոպայի պատանիների առաջնության 1:32 մասնակիցների մեջ էր հայտնվել, Հայաստանի մեծահասակների փող չեմպիոն դարձավ հենց բանակ զորակոչվելուց 2 ամիս առաջ եւ Հայաստանի սպորտի վարպետ էր։ Մայիսի 5-ին իր ծննդյան օրը հավերժ չեմպիոն Մելքոնը նույն հասցե էր բերել պատանի թենիսիստերին, իր ընկերներին ու հարազատներին։ Էլենը Մելքոնին ճանաչում է 6 տարեկանից։ Ամեն օր իրար հետ էինք անցկացնում, մենք շատ դժվարությունների միջով ենք անցել, մեր դժվարությունները այդ վառ տարիքում մրցումներն էր ու ամեն մրցումից առաջ ես պետք է անպայման խորհրդակցեի Մելքոնի հետ, իմ վախերով կիսվեի ու ինքը միշտ ասում էր, կյանքը կարճ է, ասում էր, դու մի մտածի տենց բաների մասին, մեկը անցնելու է, գնա։ Արդեն երկրորդ տարին ընթացող հուշամրցաշարն այս անգամ միջազգային էր, որի ժամանակ պարգևատրվեցին լավագույն թենիսիստները։ Սա պատանիների շրջանում իրանց ավելի ապարտավորեցնում, ավելի 1 տարի պատրաստվում են, որ Մելքոն Հովանիսյանի հուշամրցաշարը իրանց ընկերոջ մրցաշարը շատ լավ խաղանեն։ Լավ պատրաստվելուն զուգահեռ պատանի մարզիկներն այս մրցաշարին մասնակցում են հպարտությամբ եւ Մելքոնի պրոֆեսիոնալ խաղն իրենց աչքի առաջ ունենալով։ Իրան մի քանի անգամ ընդհանրապես տեսել էլի մրցումների ժամանակ, ես այդ ժամանակ դեռ մրցում չէի խաղում, գալիս էի նայելու, միշտ հետաքրքրել է իր խաղը, միշտ նայել եմ։ Մելքոնը փոքր տարիքից առանձնանում էր իր կենս ուրախությամբ, պատմում են նա բոլորի ուրախություններ։ Ուրախությունով լի լցված տղա է Մելքոնը, ես անցյալով չխոսամ էլի Մելքոնին ասեմ, ներկայով ուժեղ կամքից, ռիսկով քաջ, փարք մեր հերոսներին, Մելքոնի նման բոլոր հերոսներին փարք։ Ինքը կյանքը սիրող, ինքը շատ էր սիրում ամեն հավաքույտների մասնակցել, դրա համար մենք չենք կարողանում դադարել իր մասին մտածելը։ 2020 թվականի 44-օրյա պատերազմին Մելքոնն ընդամենը 1.5 ամսվա ծառայող էր։ Պատերազմը սկսելու պես Մելքոնը բոլոր ռիսկովը ճակատներում եղել է, բայց վերջին օրերում Մելքոնը եղել է ջաբրայելում, ջրականում։ 15-ին վերջին զանգն է եղել Մելքոնի հետ։ Տղաները փորձել են դուրս գան 9 հոգով շրջափակումից, ընկել են շրջափակման մեջ տղաները։ Մելքոնի անունը շարունակում է հնչել բոլոր մրցաշարերում որպես հավերժ չեմպիոն ու հերոս։ Նրա անունն է գրում նաև Դինամո մարզադահլիճի հարևանությամբ գտնվող այս պուրակը։ Աննա Գարեգինյան, Սնյաժան Աչալյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։